Բացահայտվել են հանրային ձեն կուսակցության ղեկավարներ Վարդան Ղուկասյանի եւ Արտակ Գալստյանի հետ մեկ այլ անձի առերևույթ հանցակցության, ինչպես նաեւ վերջինիս կողմից կատարված խարդախությունների դեպքեր։ Խոսքը Երևանի 43-ամյա բնակիչ Հայկ Խաչատրյանի մասին է։ Նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել ընդհանուր 8 դրվակով, ձերբակալվել է կալանավորման նպատակով դատարան ներկայացնելու համար։ Կադաստրի կոմիտեի պաշտոնյան խարդախությամբ հափշտակել է 4 միլիարդ 233 միլիոն դրամ արժեքով Երևանի տարբեր վարչական շրջաններում գտնվող 13 պետական եւ համայնքային սեփականություն հանդիսացող խողամասեր, ապա նաեւ օտարել տարբեր անձանց։ Տվյալխազությունը պետական շահերի պաշտպանության հայց հարուցելու լիազորության շրջանակներում միջոցներ է ձեռնարկել հափշտակված գույքերը համայնքին եւ պետությանը վերադարձնելու ուղղությամբ։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Գյումրու մասնաճյուղում կաշառակերության մի քանի տասնյակ դեպքեր են բացահայտվել։ Մեղադրանքի առաջադրվել 22 անձի, այդ թվում դասախոսների, գործաբարների, ուսանողների եւ նրանց ծնողների։ Քրական վարույթներ են նախաձեռնվել 38 դրվագով կաշառք ստանալու, տալու եւ միջնորդության համար։ 11 դասախոսի մեղադրանք է ներկայացվել կաշառք վերցնելու, 2 գործաբարի կաշառքի միջնորդության, իսկ 9 ուսանողի եւ ծնողի 10-ից 100 հազար դրամ կաշառքի համար։ Քրական վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատախազին։ Պետականութերի կոմիտեն բացահայտել է Բոմոնտ շինարարական ընկերության կողմից միլիարդավոր դրամների հասնող հարկերի վճարումներից խուսափելու դեպք։ Ռադարի տեղեկություններով շինարարական ընկերությունն արդեն վերականգնել է պետությանը չվճարված 500 միլիոն դրամի հասնող վճարները։ Նախաքննությունը շարունակվում է։ Քնչական կոմիտեն պարզել է Գյումրի քաղաքի Բուլվարային փողոցում գործող խանութ սրահինքից գտնվող չօգտագործվող վագոն տնակի ուղղությամբ կրակոցների արձակման մի շարք հանգամանքներ, ինչպես նաև ենթադրյալ հանցագործությունը կատարած անձի ինքնությունը։ Ապրիլի 28-ին գիշերը կրակոցներ էին հնչել դեպքի վայրի զնության վերոնշյալ խանութ սրահի դիմաց հայտնաբերվել էր 15 հատ կրակված փամփուշտի պարկուչ։ Հանցագործությունը կատարել էր Գյումրու 41-ամյա բնակիչ։ Նա գտնվելով ոգելից խմիչքի ազդեցության տակ, տաքսի ու ավտոմեքենան կանգնեցրել է, դուրս եկել կրակոցներ արձակել եւ հեռացել։ Մայիսի 1-ին ազանգ է ստացվել, որ Թայրով գյուղի գերեզմանատանը տղամարդու դիկա ոստիկաններ ու քնիչները նշված գերեզմանատանը հուղարկավորված անձի շիրիմի մոտ հայտնաբերել են նրա 41-ամյա որդուդին։ Արտաքին զնությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Մայիսի 2-ին Մուրացյան բժշկական կենտրոնը դիմել 16-ամյա պատանի, հիվանդանոց մեկնած օպերատիվ խումբը բարձել է, որ նա մարմնական վնասվածք ստացել է Բաբաջանյան փողոցում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ։ Դանակարողը համակուրսեցին է եղել։ Արգավան գյուղի 16-ամյա բնակիչը ներկայացել է ավանի բաժանմունք եւ խոստովանել։ Ապրիլի 28-ի վաղ առավոտյան ոստիկանության Նոյեմբերյանի բաժիններ զանգել Դովեղ գյուղի մի բնակչուհի եւ հաղորդում տվել։ Նա հայտնել էր, որ գիշերը ժամը 4-ի սահմաններում անհայտ անձը մտնելով տուն հարվածներ է հասցրել իրեն, ապա բռնաբարել էր։ Պահանջել էր ոսկեզարդեր եւ հարկադրաբար ստացել ոսկե եւ արծաթյա մեկական մատանի եւ ոսկե ականջողեր։ Անհապաղ ձեռնարկվել են օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնք տվել են դրական արդյունք։ Իրավապահները պարզել են երիտասարդի ինքնությունը, նույն գյուղի 28-ամյա բնակիչներ պատուհան ի փեղ կհանելով մտել 55-ամյա կնոջ տուն, բռնություն գործադրել, սեռական հարաբերություն ունեցել, ապա հափշտակել ոսկեղենը։ Նա հայտնաբերվել, ձերբակալվել եւ ներկայացվել է նախաքննական մարմին։ Երիտասարդի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Նա կալանավորվել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության նորնորքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տեղեկություններ ստացվել, որ Տերյան փողոցի 32-ամյա մի բնակիչ մոտ ապօրինի զենք է պահում։ Իրավապահները ստացված տվյալներն իրացրին բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների հետ։ Երիտասարդը Կոմիտասի պողոտայում հայտնաբերվեց, ձերբակալվեց եւ մեքենայով հանդերձ տեղափոխվեց բաժին։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց ատրճանակ լիցքավորված 8 փամփուշտով։ Երիտասարդը եւ կազմակերպությունը ներկայացվել են նախաքննական մարմին, հանգամանքները նախաքննական ինչպես պարզվում են։ Ոստիկանության նորնորքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ մի Երևանցի Telegram ալիքներից մեկով թմրամիջոց է իրացտում։ Տվյալները ստուգվեցին ու հաստատվեցին։ Ապրիլի 28-ին քրեական հետախուզներն ու անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները ձերբակալել եւ նորնորքի բաժին են տեղափոխել 28-ամյա եւ 29-ամյա երկու երիտասարդների։ 28-ամյա Երևանցին հայտնել է, որ Telegram ալիքի միջոցով մայրաքաղաքի տարբեր թղամասերում թմրամիջոցով փաթեթները տեղա Նշված վայրի զննությամբ հայտնաբերվել են մարիխուանայի նմանվող զանգվածով փաթեթներ, ընդհանուր 14 գրամից ավելի։ Երիտասարդները ներկայացվել են նախաքննական մարմին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ 28-ամյա Երևանցու նկատմամբ կիրառվել է կալանք, իսկ 29-ամյա Գյումրեցու նկատմամբ տնային կալանք։ Հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության արմավիրի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները
Տեղեկություններ էին ստացել, որ Արմավիրի մարզի մի բնակիչ տան հողամասում կանեփի բույսեր է աճեցնում, իսկ տանը պահում է թմրամիջոց և զենք զինամթերք։ Տվյալները ստուգելու նպատակով Արմավիրի ոստիկանները այցելել են նշված հասցե։ Տանտիրուհին պայուսակը ձեռքին տնից դուրս գալուց է եղել, և ոստիկաններին տեսնելուն պես խուճապի է մատնվել, փորձելով աննկատ վերադառնալ տուն։ Կնոջ պահվածքը կասկած է առաջացրել իրավապահների մոտ։ Նրանք ձերբակալել և ոստիկանության Արմավիրի բաժին են տեղափոխել տանտիրուհուն։ Խուզարկության պայուսակում հայտնաբերվել են տարբեր քաշերով ու փաթեթներով ընդհանուր 1 կիլոգրամից ավելի մարիխուանային նմանվող զանգված, չորացված գլանակներ, կանեփի թփեր, սերմեր, կաթուցիչներ, ծխամուրճեր, ապակյա գլանակներ, կրակայրիչներ։ Հայտնաբերվել են նաև ծանովի դանակ ու փամփուշներ։ Իրավապահները պարզել են, որ հայտնաբերվածը տանտիրուհու որդուն է։ Խուզարկվել է նաև հողամասը, հայտնաբերվել են 1300-ից ավելի կանեփի բույսեր, իսկ տան խուզարկության մարիխուանայի նմանվող զանգվածով փաթեթներ, նաև տարբեր դրամաչափի փամփուշներ։ 38-ամյա տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել է տարածքային քննչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տեղեկություններն օպերատիվորեն իրացրին։ Նրանք ձերբակալել և մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել աշտարակի 37-ամյա մի բնակչի։ Մեքենայի տեսանելի հատվածում ներարկիչներով լցված սրվակ և յուրահատուկ հոտով հեղուկով շիշ կար։ Նա հայտնել է, որ տևական ժամանակ մեթադոն և մեթամֆետամին է օգտագործում։ Իրավապահները, սակայն, տեղեկություն ունեին, որ տղամարդը նաև թմրամիջոց է իրացնում։ Քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզել են, որ նա թմրամիջոցները ձեռք է բերում մայրաքաղաքի մի բնակչից։ 42-ամյա երևանցու տան խուզարկությամբ հայտնաբերվել են մեթադոնային լուծույթի սրվակներ։ 37-ամյա աշտարակցու և 42-ամյա երևանցու նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ապրիլի 30-ին ժամը 23:54-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում էր ստացվել, որ 911 ծառայություն զանգած քաղաքացին հայտնել է, որ միասնական պողոտայի երկրորդ շենքի մուտքի մոտ անգիտակից վիճակում գետնին ընկած առնահոսող տղամարդ կա։ Նշված հարցը է մեկնել ոստիկանության օպերատիվ խումբը։ Պարզվել է, որ ժամը 23-ին նշված շենքի բակում անհայտ անձը դեռևս չպարզված հրազենից երկու անգամ կրակել է նույն շենքի 53-ամյա բնակչի ուղությամբ, որը մահացել է։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են բջջային հեռախոս 9 մմ տրամաչափի 2 պարկուճ և 1 կրակված գնդակ։ Փաստի արդիվ սպանության ատկանիշներով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Երևան քաղաքի վարչության և կենտրոնական բաժնի քրեական հետախույզների համատեղ ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է հանցագործությունը կատարած անձի ինքնությունը։ Նրան հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկված միջոցառումների արդյունքում համագործակցելով Տավուշի մարզային վարչության նույն մարզի պարեկային ծառայության աշխատակիցներ հետ մայիսի 2-ին ժամը 17:40-ին Բագրատաշենի սահմանային անցակետի հարակից ավտոկայանատեղիում հայտնաբերվել սպանություն կատարելու հիմնավոր կասկածով ձերբակալվել և ոստիկանության կենտրոնական բաժինը տեղափոխվել Արարատի մարզի Արևշատ գյուղի 41-ամյա բնակիչը։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործի կատարճանակը հայտնաբերելու ուղղությամբ։ 41-ամյա տղամարդը ներկայացվել է վարույթն իրականացնող մարմին, քրեական վարույթը շարունակվում է։ Ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգը ստացվեց ապրիլի 30-ին ժամը 20:49-ին։ Մարտունի բժշկական կենտրոնից հաղորդում էին, որ կրծքավանդակի կտրած ցակած թափանցող վերքերով բուժօգնության է տեղափոխվել 15-ամյա պատանի։ Հիվանդանոց ոստիկանության Մարտունու բաժնից մեկնած օպերատիվ խմբին մայրը հայտնել էր, որ որդին վնասվածքը ստացել է տանը ընկնելու հետևանքով, սակայն իրավապահները քիչ անց պարզեցին եղելությունը։ Դեպքը տեղի էր ունեցել տանը, բայց ոչ ընկնելու հետևանքով։ Տղայի ավակ եղբայրը կենց ցակային հարցերի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ խոհանոցային դանակով խփել էր 15-ամյա եղբորը, պատճառելով մարմնական վնասվածք։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեց հանցագործության գործիք դանակը, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Դանակահարող եղբայրն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Մարտունու քննչական բաժին։ Ապրիլի 28-ին ոստիկանության Մասիսի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տվյալներն իրացնելով այցելել են Հայանիս գյուղի 49-ամյա բնակչի տնամերձ հողամաս։ Հողամասում հայտնաբերվել են 2 տասնյակից ավելի կանեփի բույսեր։ Նա հայտնել է, որ կանեփի բույսերը անձամբ է մշակել անձնական օգտագործման նպատակով։ Նույն օրը բաժնի համայնքային ոստիկաններն էլ ապօրինի թմրանյութ ձեռք բերելու, պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և բաժին են տեղափոխել գետափնյա գյուղի բնակիչ 56-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է կանեփանման զանգված։ Տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածը մարիխուանա է, պատկանում է իրեն, պատրաստել է վայրաճ կանեփի բույսերից։ 2 դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Մասիսի քննչական բաժին, հանգամանքները պարզվում են։
Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 61 դեպք, որից 2-ը նախկինում կատարված, անցած 1 օրում արձանագրվել է 12 պատահար, 14 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։